Այսօր աշխարհում ամենազարգացած տրանսպորտային միջոցը կամ միջոցներից մեկը դա տրամվայն է։ Ինչու եմ սրա մասին խոսում, որովհետև 2004 թվականին Երևան քաղաքում տրամվայի գործունեությունը դադարեցվեց եւ ռելսերի հայտնի այդ վաճառքների գործարքները բոլորս շատ ենք լսել։ Եւ 2004 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնում էր կամ զավթել էր ձեր կողմից շատ սիրելի Ռոբերտ Քոչարյանը, որին որ դուք չեք ուզում ընդունեք, որ նա ձեր առաջնորդը է, եւ մի հատ էլ նենց եք հայտարարում, մեր առաջնորդը Անդրանիկ Թևանյանն է, ոնց որ մի մեծ հպարտանալու բան է, էլի տենց։ Մեր առաջնորդն է, հետո ինչ։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանի աշխատողներից մեկն է ձեր առաջնորդը, ոչ մի բան ավել ընդամենը։ Հաջորդը, այսինքն դուք Երևանի տրանսպորտից խոսալու իրավունք չունեք, որովհետև ձեր քաղաքական ղեկավարները հայ Երևանի տրամվայների գծերը վերացրել են եւ այսօր Երևանը ավտոբուսներով է իր հիմնական տրանսպորտային համակարգն օգտագործում եւ այն ինչ որ մենք կարել ենք Երևանի տրանսպորտի համար, դուք առհասարակ իրավունք չունեք խոսելու։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։